Գիտեք, նախագիծը բավականին զգայուն է ինքը եւ նախագծի դրույթներում նախարարը եւս կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ դեռ լրամշակելու եւ փոփոխման ենթակա է այդ նախագիծը, այսինքն կառավարությունը ունի առաջարկներ, որոնք դեռ ավելի լավարկելու են եւ փոխվելու է։ Պետք է ավելացնեմ, որ հասարակությունը նման նախագծերին, որոնք մի քիչ զգայուն են, միանգամից առաջին արձագանքը բավականին սուր է եւ խոսակցությունների, կարծիքների տարաբնույթ ալիք է տարածվում եւ նեգատիվ բացասական կարծիքներն ավելի արտահայտիչ են լինում։ Թերև նախագծի վերաբերյալ պետք է ազնիվ լինեմ եւ ասեմ, կա նաեւ դրական արձագանքներ։ Ընդդիմությունը երբեմն մեր ցանկացած արած լավ աշխատանք հակադարձում է, որ դա շատ վատն է, բայց այդ համեմատության եւ համամասնության մեջ պետք է ասեմ, որ հակառակը սա պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ճանապարհին է։